Եթե Հայաստանի Հանրապետության դե ֆակտո իշխանությունները ստորագրեն կապիտուլյացիոն երկրորդ համաձայնագիրը, ապա կստանանք հետևյալ պատկերը, որ նախկին խորհրդային միության գլխավոր շտաբի տոպոգրաֆիկ քարտեզների հիման վրա փաստորեն սահմանագծում կանցկացվի Տավուշի եւ Արարատի մարզերում, համապատասխանաբար Նախիջևանյան եւ այս տեղամասերում, եւ կոնկրետ Տավուշում մենք ունենանք նախ հողային կորուստներ, ֆիքսենք սա, որտեղ սա պետական արժանապատվության ոտնահարում է, ազգային ինքնության թուլացում է, սա ամենամեծ վնասն է, որը երկարաժամկետ է տևում։ Երկրորդ խնդիրը, նախկին ՀԽՍՀ-ի տարածքում կան եղել են երեք ադրբեջանական անկլավներ՝ նախկին Սոֆուլուն, Բարխուդարլուն եւ Վերին Ոսկեպարը, փաստորեն դրանք կանցնեն թշնամուն։ Եթե Վերին Ոսկեպարը անցնի թշնամուն եւ զուգահեռաբար նաեւ սահմանը վերադառնա ի վնաս Հայաստանի դեպի այսպես արևմուտք այն տեսքին, որով նա կա հիշատակածս գլխավոր շտաբի քարտեզի վրա, ապա այն ընդհուպ կմոտենա Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցուն 7-րդ դարի եւ կստացի, որ Ոսկեպարը կհայտնվի մեծ ակցիայի մեջ։ Պետք է հաշվի առնենք նաեւ, որ այս ճանապարհի, այսինքն Հայաստանի Հանրապետությունը Վրաստանին ու Ռուսաստանի կապող Պաստորեն կոնկրետ Ոսկեպար գյուղը կարծում եմ ցավոք սրտիկը հայաթափի, որտեղ տարական կենսապայմանները այստեղ չեն մնա։ Նախ անվտանգություն, երկրորդ արոտավայրեր, դաշտեր, այգիներ եւ չորրորդ ջուր, որովհետեւ Ոսկեպարի ջուրը գալիս է Վերին Ոսկեպարից, այդ նախկին անկլավ կոչեցյալից։ Ինչ վերաբերում է այլ տեղամասերին, Կիրանց գյուղում եւս 2 տոն այդ չարաբաստիկ GPS-յան քարտեզով Ադրբեջանի տարածքում է հայտնվում, ավելին փաստորեն բլոկադայի ենթարկվում Աճարկուտ գյուղը, պատմական Կիրանցի վանք տանող ճանապարհը, որովհետև այդ փոքրիկ տեղամասերը ճանապարհի նույնպես ուրեմն անցնում են Ադրբեջան։ Սրանից զատ մեկ եւս շատ-շատ խոշոր վնաս, որ եթե լինում է նման համանագծում միջպետական պայմանագրով, իհարկե պարտադրված Ադրբեջանի կողմից ուժով եւ ուժի սպառնալիքը, բայց ամեն դեպքում նա ստորագրվում է, դեֆակտո ուժի մեջ է մտնում, ապա փաստորեն Տավուշյան առաջնագիծը եւ նաեւ Արարատում Նախիջևանյան առաջնագիծը կանվում են։ Այսինքն ինչ իմաստ ունի իմ թիկունքում խրամատ պահել, եթե արդեն ձեր թիկունքում ինձնից առաջ այսպես ասած նորից Ադրբեջանն է։ Մեր հայոց բանակում այսօր 2 մարտունակ ստորաբաժաններ են մնացել, նրանք են, որոնք իրականացնում մարտական հերթապահություն, այսինքն Նախիջևանյանը եւ Տավուշյանը։ Սա չի նշանակում, որ ես նվազեցնում եմ մյուս ստորաբաժանների ներնշանակությունը, բայց Հայաստանի բանակի որպես սովետական բանակի շարունակողի սպეციფიկան այն է, որ առավել մարտունակ են լինում որպես կանոնային ստորաբաժաններ, որոնք իրականացնում են մարտական հերթապահություն, post and pam ժողովրդական ազով ասած, եւ փաստորեն այդ երկուս վերջի ստորաբաժանումներն են կվերանան, եւ դրանով փաստացի կվերանա մեր բանակը, ինչպես այսօր փաստացի կազմալուծված եւ քայքայված է մեր բանակի մի մասը, պաշտպանության բանակը։ Սրանք են հիմնական խնդիրները, ճանապարհի սա ազգային նվաստացում է, 1, եւ սա երկարաժամկետ նպատակ է հետապնդում Հայաստանը զրկել որևէ դիմադրական պոտենցիալից։ Տեսեք, հարավում դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն գնացող մեր ճամփանը ստեղծել Ադրբեջանի վերահսկողության տակ է, կարգավիճակը մարգավիճակ այստեղ երկրորդական է, նրանց վերահսկողության տակ է, փաստացի նրանց հայեցողությունից, այս կարելի ասել կամքից է, բարին չասեմ, որտեղ նրանց կամքը երբեք մեր հանդեպ չի կարող բարի լինել, նրանց կամքից է կախված այդ ճանապարհի գործունեության ճակատագիրը։ Հիմա նույնը կարող է լինել Վրաստան տանող ճանապարհի դեպքում, սրանով եթե անգամ մինչ այս որևէ դիմադրություն Հայաստանի դեֆակտո կապիտուլյացիոն իշխանությունները ցույց տվել են Մերի միջանցքյունիկի միջանց կոչվածին, սրանով արդեն չեն էլ կարողանա դիմադրել, որովհետև եթե 4 կողմից շրջափակված ես, այսինքն ինքնըստինքյան առանց այն ներակցուն են դիմադրելու պաշար, ինքնըստինքյան նետվելու են այդ միջանցքի գիրկը, և փաստորեն Հայաստանի շրջափակումը դառնալու է վերջնական, որովհետև եթե արտաքին աշխարհիդ հետ ազատորեն կապող ճանապարհները, ճակատավոր ազատորեն այս դեպքում անցնում են թշնամու տարածքը,
այսօր Ադրբեջանը լուծում է միջնաժամկետ եւ հերաժամկետ խնդիրներ, մասնավորապես նա պատրաստում է հաջորդ պատերազմին։ Այս տարածաշրջանի պատմության սպეციფიկան հասկացող առհասարակ համաշխարհային պատմության դրամաբանություն հասկացող ցանկացած մարդ հասկանում է, որ այստեղ նորից է լինելու պատերազմ։ Այո, դա կարող է ավարտվել Հայաստանի ջախջախիչ կործանմամբ, կարող է նաեւ դա լինել Հայաստանի ռևանշը։ Ադրբեջանը սա լավ հասկանում են եւ հենց այսօր պատրաստվում են դրան։ Այսինքն Գեղարքունիքում եւ Սյունիքում մեզ ջրի աշարների ձրկելը եւ գյուղերի հանդեպ վերահսկողություն հաստատելը միջնաժամկետ եւ հերաժամկետ նպատակ ունի հայաթափել այդ գյուղերը, ինչպես նաեւ նպատակ ունի մեր ռևանշը բարդացնել, հատկապես Քարվաճարի ուղությամբ։ Եթե նրանց հաջողվի երկրորդ կապիտուլացիան պարտադրել, փաստացի նրանք հայոց բանակի ամենամարտունակ եւ ողնաշար հանդիսացող հատվածը կազմալուց են արդեն դրանից բխող բոլոր հետևանքներով։ Հիմնական դասը սա է, որ Ադրբեջանը պատրաստվում է հաջորդ պատերազմին, Հայաստանը նույնպես պետք է դա անի, իսկ դա իդեպ պետք է նշել, որ անհնար է անել առանց Արցախյան հարցի վերարձարման ու վերարժևորման։ Անկամ եթե ռազմականորեն այսօր Հայաստանը օբյեկտիվորեն ըստ որում մեծ մասամբ անկամ վերացարկվելով իշխանություններից չունի դրա հնարավորությունը, բայց դիվանագիտորեն կարող է ունենալ, հատկապես փորձելով վերակենդանացնել Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտը որպես դիվանագիտական խողովակ։ Սա ինչու եմ շեշտում, որովհետև հիմա փորձ է արվում Մինսկի խումբը դարձնել ինչ-որ Հայաստանում խաղապահ, սահմանապահ, այսինքն Հայաստանը դարձնել ինչ-որ նոր Սիրիան բարեկամական մեզ երկիրը, անդրադ ասում ենք նոր Սիրիա, բայց դա հիմայությունը դա է, այսինքն դա դարձել է բազում երկրների պատերազմի թատերաբեմ, դրան է ամեն ինչ տամ, ես դրան եմ շեշտում, որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահությունը պետք է վերակենդանացվի Հայաստանի նախաձախնդրությամբ որպես դիվանագիտական լծակ։ Դա առաջին քայլն է ընդամենը Արցախի հարցում, բայց մենք պիտի հիշենք, որ եթե Արցախի այդ մնացած կտորն էլ կորցրինք, այո, արդեն անտանելի է լինելու մնացածը պահել, այսինքն այդ միևնույնն է, եկուզ աշխարհագրական կամ խզված է մի բարակ, այսպես բերձորյան վտակ է մնացել, բայց միևնույնն է Հայաստանի սահմանը այսօր անցնում է Արցախի արևելքով։